հասներ նավահանգիստ, շատ դժվար է, երբ որ նավի առջևից է քամին փչում, նավին դեպի ետ է տանում, ոչ թե առջև։ Եվ այդ ալեկոծության մեջ հանկարծ աշակերտները տեսնում են, որ մեկը ծովի վրայով քայլելով գալիս է։ Նայեցին, տեսան, վախեցան, ուրվական է ասացին եւ սկսեցին գորգորալ, բորբորալ, բացականչել վախից։ Եվ այնտեղ ով էր այդ ջուրի վրայով քայլողը, գիտեք, Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Հիսուս տեսավ նրանց այդ վիճակը, անմիջապես բացականչեց, ասելով որ մի վախեցեք, ես եմ։ Եվ հանկարծ այնտեղ նավի մեջ մեկը կար, որ ասաց, որ եթե դու ես, հրամանտում, որ ես ծովի վրա քայլելով դեպի քեզ կամ։ Հիսուսը նրան ասաց, որ եկուր, հրամայում եմ քեզ, ծովի վրայով քայլիր եւ ինձ եկուր։ Եվ այդ աշակերտի անունը, որ առաքյալ եղավ, Պետրոս էր։ Պետրոսը իջավ ջուրերի վրա քայլելով գնում էր դեպի Հիսուսը, հանկարծ այդ ալիքները տեսնելով վախեցավ եւ արդեն սկսվեց անկամ ժամանակ։ Տերը անմիջապես ձեռքը երկարեց եւ Պետրոսին բարձրացրեց։ Ահա այդպես էլ մեր կյանքի օրերի մեջ շատ ալեկոծություններ, փոթորիկներ են լինում եւ մենք այդ ալեկոծության փոթորիկների մեջ քայլում ենք, երբեմն պիտի արդեն ընկնվենք, ում պետք է կանչենք, Տեր Հիսուս Քրիստոսին պետք է կանչենք։ Նա մեր ձեռքից պիտի բռնի եւ ինքնից մեզ պիտի բարձրացնի, նորից կյանքի պիտի կոչի, այն կյանքի, որ ինքն է տալիս, Տեր Հիսուս Քրիստոսն է տալիս։ Շատ կարևոր է եւ ասում եմ, որ եթե քո բերանալով Հիսուսը Տեր խոստովանես եւ սրտիդ մեջ հավատաս, որ Աստված նրան մեռելներից հարություն տվեց, պիտի փրկվես, քանզի մեկը սրտով պիտի հավատա փրկվելու համար եւ պիտի բերանով խոստովանի փրկության համար։ Այսօր Աստված մեզ բերան է տվել, լեզու է տվել։ Այս բերանը լեզունը միայն ուտելու, խմելու համար չէ։ Այս բերանը միայն չար խոսքեր անեցքի համար չեն թավլեցի, այս խոսքերը անուշահամ բյուրով խոսքեր ասելու համար է Տերը տվել։ Amen. You're